Ձեր գլխին իմ նստելը կոնստրուկտիվ է։ Իհարկե, ինքն ասում, ինքը տենց ա որոշել։ Ու բոլորդ, այո, պետք է մտնեք միութենական պետության մեջ, որ համ էլ բան լինի, հա, փաստաթուղթ լինի, ըստ որի ես պետք է անվերջ նստեմ ձեր գլխին։ Սա է ասում Լավրովը, թարգմանում եմ։ Դիվանագիտական լեզվից թարգմանած Այո, Գարեգին երկրորդի հոգևոր հայր Կիրիլն էլ այդ ամենը այսպես բան է անում, օրհնում է։ Այո։ Այսօր եկեղեցու հետ կապված ամեն ինչից խոսում են։ Կուսակրոնա թե չէ, չգիտեմ, քեռակին, աննամուս, հազարը մի բան։ Ամեն ինչից խոսում են, բացի հիմնական բանից։ Հիմնական բանը ո՞րն է։ Հիմնական բանը հետևյալն է, այսօր եկեղեցին, այո, վերածվել է Ռուսաստանի ամենակարևոր գործիքի ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Այսինքն Եվ պետությունը չի կարող դա հանդուրժել ուղղակի։ Դա անհանդուրժելի է, դա չի կարող շարունակվել։ Եվ Գարեգին երկրորդը կամ Կտրիչ Ներսիսյանը, այո, պետք է հեռանա իր այդ շրջապատի հետ միասին, ովքեր հիմա բողազները ճղելով ինչ որ մեզ փորձում են բան բացատրել։ Բոլորը։